Բարև բոլորին, հուս եմ լավ եք, այսօր ուզում եմ պատմել այն 15 առանձնահատկության մասին, որոնք իմ կարծիքով բնորոշ են ԱՄՆ-ին, բայց մինչ 15 կետերին անցնել, ուզում եմ խնդրել, որպեսզի բաժանորդագրվեք, որովհետև բաժանորդագրվելու դեպքում դուք առաջինը կլինեք, որ կտեղեկանաք տեսանյութերի մասին, որոնք որ ես ուրեմն կտեղադրեմ էջում, դրա համար բաժանորդագրվեք ուղղակի սեղմելով կադրի ուրեմն տեսանյութի ներքևում subscribe կոճակը։ Իսկ հիմա եկեք անցնենք այդ մեր 15 առանձնահատկություններին։ Ուրեմն ամենաառաջին առանձնահատկությունը, որ իմ համար երևի ամենահաճելիներից մեկն էր, երբ տեղափոխվել էի այստեղ, ու ամենազարմանալին, որ մարդիկ մինչ օրս բաժանորդագրվում են թերթերին եւ ամեն առավոտ ստանում են թերթեր։ Այստեղ մինչ օրս կա այդ թերթրողի մասնագիտությունը, երբ առավոտյան վերում են ձեր թերթը 6-ին կամ թերևս ավելի շուտ, ու մարդիկ իրենց օրը սկսում են թերթերի միջոցով նորություններին ծանոթանալով։ Այն որ ամեն նորություն վարկյանական արդեն օնլայն դրված է լինում, ու այդ դարում ունենալ այս բաժանորդագրությունը շատ այդպես հաճելի փոքրիկ ինչ-որ նյուանս էր, որը շատ զարմացրեց ինձ։ Երկրորդ առանձնահատկությունը, որ ԱՄՆ-ում ամեն ինչ ուրեմն արվում է նամակների միջոցով, բոլոր գրագրությունը, ձեր ուրեմն կոմունալ ծախսերի տվյալները, ամեն ինչը գալու է նամակների միջոցով, այստեղ փոստը շատ լավ աշխատում է ու ամեն օր փոստատար այդ մեքենան գալիս է ու թողնում ձեր նամակները ու ամեն ինչ լինելու այդպես, իհարկե դուք կարող եք գրանցվել, որպեսզի ձեր օրինակ կոմունալ ծախսերը ստանաք օնլայն, բայց հիմնականում բոլորը ստանում են նամակներով ու վճարումն էլ է կատարվում նամակներով, ձեր հետ չեք գրում եք, դնում նամակում եւ ուղարկում իրենց, ու դեռևս ոչինչ չի կորել, մարդիկ նորմալ ստանում են այդ ամեն ինչը ու միայն այդպես այստեղ արվում։ Երրորդ առանձնահատկությունը, որ մարդիկ այստեղ շատ սիրում են միմյանց բացիկներ նվիրել, եթե գնում եք խանութ, կա հատուկ բաժին, որտեղ վաճառում են միմիայն բացիկներ ու ամեն առիթով, բացեն հիմնական տոներից, որոնք ասենք նոր տարի, սուրբ ծնունդ, ծնունդ եւ այլն, այստեղ ցանկացած առիթի համար ուրեմն բացիկ գոյություն ունի ու դա համարվում է շատ այդպես լավ նշան, որ դու ուղարկում ես բացիկներ ու քո այդպես մոտեցումը փորձում բացիկների միջոցով արտահայտել ու շատ-շատ տարածված այստեղ։ Համարյա բոլորն են, ոչ թե համարյա, այլ բոլորը միմյանց բացիկներ են նվիրում ու անգամ ծնունդի, երբ որ նվեր տալիս են, անպայման պետք է նաև հետը բացիկ լինի։ Չորրորդ առանձնահատկությունը իմ կարծիքով, որ ամերիկացիները շատ տարված են տիեզերքով, նասայով, այստեղ նասան իրենց հպարտության աղբյուրն է, բոլորը ունեն դրա բրենդինգով ինչ-որ շապի կամ ուրեմն բաժակ, չգիտեմ, անկախ ամեն ինչից, ինչ-որ մի բան անպայման ունեն, բոլորը գիտեմ ոլորակների անունները, բոլորը քննարկում են այդ տեսությունը, որ կա այլ այսպես ուրեմն մոլորակներ, որտեղ ապրում են այլ մոլորակայիններ, մի խոսքով շատ տարված են այս ամեն ինչով ու կան հարյուրավոր հաղորդումներ, ամեն օր խեց մասի խոսում են ու շատ-շատ տարված են ու մարդիկ էլ հեռադիտակներ ունեն, նայում են, մոլորակներին են տեսնում, մի խոսքով իհարկե բոլորն են սիրում սա, բայց այս աստիճան այսպես տարվածություն ես մենակ էստեղ եմ տեսել ու խանութներներ, որ գնաք երեխեքի համար հատուկ ինչ-որ այդպես նյութեր կան, որ մարդիկ առնում են, բացատրում, սենյակներում դնում, մի խոսքով շատ-շատ բոլորը տարված են այդ ամեն ինչով։ Հինգերորդ առանձնահատկությունը իմ կարծիքով, որ ամերիկացիները շատ սիրում են իրենց տունը զարդարել ու ընդ որում, քանի որ բոլորը հնարավորություն չունեն իհարկե ինչ-որ լավ արժեքավոր գործ գնելու, շատ տարածված է, որ իրենց տունը զարդարում են այսպես մոտիվացնող ինչ-որ խոսքերով, չգիտեմ, ճամփորդությունը մտքեր է բացում, տունը իմ ամրոցն է, չգիտեմ, դուք արդեն պատկերացրեցիք ինչ էր այնտեղ լինում ու բոլոր խանութներում դա վաճառում են, բոլորը դա գնում են, բոլորը իրենց պատերին դա փակցնում են, մի խոսքով շատ-շատ դա սիրում են։ Վեցերորդ առանձնահատկությունը, որ ԱՄՆ-ում թիվը չեն ասում, օրինակ 1200 կամ 2750 կամ 2400, իրենք օգտագործում են երկնիշը ու ասում են 12200, 2400,
Ու այսօր պետք է ուղղակի սովորել, այսպես են իրենք արտահայտում իրենց թվաբանությունը, ու հաջորդ առանձնահատկությունն է, որ այստեղ ոչ թե օր, ամսաթիվ եւ տարեթիվա, այլ ամսաթիվ օր ու տարեթիվ։ Այդ փոքրիկ տարբերությունը պետք է անպայման իմանալ, որովհետեւ չի գրվում, ասենք, ուրեմն 05/07/18, ինչը կլինի ուրեմն 7-րդ որ ամիսն է, հուլիս, այլ հակառակը, ասում են, ուրեմն հուլիս 07/05 նոր ուրեմն տարեթիվը, այնպես որ ես պետքա իմանալ։ 7-րդ առանձնահատկությունը, որը թերևս այդքան էլ ամերիկային բնորոշ չի ու նկատում են, որ ամենուրա, բայց ամեն դեպքում այստեղ ես շատ եմ նկատել, որ մարդիկ փորձում են արդեն գնել շատ կամ սեքենդ հենդերից, կամ ուրիշներից, որպիսի հետևեն այդ ուրեմն գիտակցված սպառողականությանը, որովհետև կարծում են, որ արտադրվող ապրանքների քանակը չափից դուր շատ է, եւ ոչնչացվում են ապրանքներ, որոնք իրականում շատ լավ վիճակում են ու կարող է օգտագործելի լինել, ու դրանով շատ մեծ վնաս է հասցվում բնությանը, դրա համար մարդիկ փորձում են գնել սեքենդ հենդերից, գտնելով, որ եթե ինչ-որ մեկին դա դուր չի եկել, ապա վստահաբար կա մյուսը, որի համար դա օգտակար կլինի ու հաճելի կլինի օգտագործել, դրա համար շատ տարածված է, բոլորը սիրում են դա, դե բոլորը իհարկե բոլորի մասին չի, բայց մեծամասնությունը, ու նաև շատ սիրում են այդ վինտիջը օգտագործել, որը որ ասենք ինչ-որ պատմություն ունի, շատ գնահատվում է դա։ 8-րդ առանձնահատկությունը, որ այստեղ կարելի է ամեն ինչ վերադարձնել, ինչ որ դուք խանութից գնում եք, վերադարձնելը ոչ թե շատ հեշտ է, այլ այդպես է, այսինքն ցանկացած բան, որ դուք գնում եք, ձեզ դուր չի գալի, կարող եք վերադարձնել ամեն ինչ։ Ուրեմն ու այդ շատ լավ է, որովհետև կամ տանում ես տուն, դուրը չի գալիս, որոշում ես, որ վերադարձնես կամ հարմար չի, մի խոսքով ինչ հնարավոր բան կա, ուղղակի ցանկալի է, որպեսզի ձեր հետ ունենաք նաև այդ կտրոնը ՀԴՄ-ն, որպեսզի վերադարձնելուց ներկայացնեք, թեպետ որոշ տեղերում դա էլ պարտադիր չի, որովհետև ամեն ինչ սիստեմատիզացված է։ 9-րդ առանձնահատկությունը, թերևս բոլորը գիտեք այս մասին, որ ԱՄՆ-ում շատ են սիրում գնել ամեն ինչ մեծ քանակությամբ, այստեղ չես առնում մի հատ անձեռոցիկ, մի հատ կոկակոլա, մի հատ, չգիտեմ, ցետ, ամեն ինչ արտվում է շատ, ու այսպես տուփերով, ու ասենք խանութներում, որ տեսնում ես մարդիկ այսպես տուփերով կոկակոլային առնում 30-40 հատ, են որ ինչի կանելու ես քան շատը, բայց բոլորը շատ-շատ են առնում։ Ու մեծ քանակությամբ։ 10-րդ առանձնահատկությունը, որ ամերիկացիները շատ են տարված, ուրեմն տարբեր արտակարգ պատահարներին պատրաստ լինելու այդ մտքով, իրենց վստահ են, որ պետք է պատահի ինչ-որ մի բան, որին պետք է իրենք պատրաստ լինեն, ու շատ այդպես սնունդ են գնում, շատ գնում են, ուրեմն այդ արտակարգ դեպքերում ձեր տուփը, որ ձեր ձեռքի տակ պետք է լինի առաջին անհրաժեշտության, մի խոսքով տարված են դրանով, ու եթե հանկարծ ինչ-որ բան ապատահում, օրինակ հենց այս COVID-ը, բոլորը գնում էին շատ, բոլորը գնում էին մեծ քանակությամբ դիմակներ, ծեռնոցներ, որ պատրաստ լինեն, ու ինձ թվում է սա գալիս է նրանից, որ քանի որ երկիրը մեծ է ու անընդհատ լսում ես, որ ինչ-որ նահանգում ինչ-որ մի բան է կատարվում, օրինակ ասենք Կալիֆոռնիայում, ուրեմն հրդե հա, մեր մոտ ջրհեղեղ է, ու բոլորը անընդհատ լսում են, որ ինչ-որ մի բան պատահում է, ու իրանց մոտ տպավորությունը, որ անընդհատ ինչ-որ արտակարգ դրություններ են լինում, որին պետք է մշտապես պատրաստ լինել։ 11-րդ առանձնահատկությունը այն է, որ այստեղ ուրեմն ծաղիկները վաճառում են ծաղկամանով, ու իրականում Հայաստանում ծաղիկները, որ անում են մարդիկ այդ զարդարելը, շատ սիրուն է, ես այստեղ այդ սիրուն ծաղկե փնջեր շատ հազվադեպ են տեսել, ու ինչն են, որ վաճառում են ծաղկամաններով, իհարկե խանութներում, որ գնում եք, սովորական ինչ-որ ասես ծաղիկներ կա դրված, օրինակ ես էլ ասենք սովորական խանութից ենք առել, բայց այն, որ եթե գնում եք նվերի համար, ծաղիկ դրանք միշտ ծաղկամաններով է, այնպես որ ծաղկամաններ որպես բոնուս ստանում ենք։ 12-րդ առանձնահատկությունը, որ ամերիկացիները շատ տարված են իրենց ֆուտբոլով եւ իրենց բեյսբոլով, դե գիտեք, այստեղ ամերիկացիները այդքան ֆուտբոլը չունեն, այն ֆուտբոլը, որը որ մենք գիտենք, ու ինչ որ թիմ ունեն, որը
խաղում է իրենց ֆուտբոլը, բայց առանձնակ այդպեսի հաջողություններ դեռ չեմ լսել, բայց իրենք ունեն իրենց ամերիկյան ֆուտբոլը, իրենց ամերիկյան բեյսբոլը, որի առաջնությունները երբ որ սկսվում է, դա տարվա մեծագույն իրադարձությունն է, այդ ընթացքում ոչինչ տեղի չի ունենում, կյանքը կանգ առնում ու մարդիկ նայում են հատկապես երբ որ դա վերջին խաղն է, եւ ամենակարևորը այդ մրցումները կոչվում են World Series, համաշխարհային խաղեր, բայց համաշխարհային խաղերում մենակ ամերիկացիներն են, բայց դա համաշխարհային խաղեր։ Okay, ուրեմն 13-րդ առանձնահատկությունը, որ այստեղ երբ որ մարդիկ անում են իրենց այդպես պարթիները տներում, բոլորը բերում են իրենց խմիչքները իրենց հետ, շատ ընդունված է, որ երբ որ գնում եք պարթի, տանում եք ոչ միայն ձեր խմիչք, այլև ինչ-որ ուտելիք ձեր հետ, այնպես որ կարող եք ձեր գարեջուրը ձեր հետ վերցնել, ձեր գարեջուրը խմել, ինչ որ մնա ձեր հետ վերցնեք ու վերադառնաք տուն։ 14-րդ առանձնահատկություն իմ կարծիքով, որ այստեղ ԱՄՆ-ում հեռախոսով իրար շատ քիչ են զանգում, հիմնականում ամեն ինչ տեքստով է, իրար մեսիջներ են գրում, միշտ ցանկացած խոսակցություն իրենք տեքստինգով են անում ու հեռախոսով շատ հազվադեպ են իրար զանգում ու իրար հետ խոսում։ Եվ 15-րդ առանձնահատկությունը, որ այստեղ շատ հավատում են մարդու խոսքին, երբ որ դու ասում ես, որ այսպես եմ արել, շատ դա կասկածի տակ շատ հազվադեպ ադրվում, հատկապես երբ որ դա տարաններում կամ այլտեղ որ երթվում ես, այդ երթվելը շատ այսպես լուրջ բան է, որը ենթադրում է, որ դու երբևէ դրա երթվելուց հետո սուտ չես խոսում, ու ցանկացած տեղ, ասենք որ գնալու ցնակ իմ գրին քարտի հարցազրույցին, որ գնում էր կամ ցանկացած այլ բանին, իրենք նախապես ասում էին, որ երթվիր, որ դու ինչ ասում ես ճիշտ ես ասում, ու դա շատ կարևոր բան է համարվում, ու իրապես մարդիկ շատ հազվադեպ են սուտ խոսում այստեղ, հավատում են մարդու խոսքին, ու քո խոսքը քո արժեքն է, ու ամենակարևորը այն է, որ իրապես մարդիկ ճիշտ է խոսում ու ճիշտ է խոսում նրա համար, որ ամեն սուտ ու վերջը բացահայտվում է, ու եթե դու սուտ ես խոսում եւ քո սուտը բացահայտվում է, այդ նշանակում է, որ այնուհետև դու զրկվում ես ցանկացած բանից, ու այդ ոնց որ հավերժ քո հետ լինում է, դրա համար մարդիկ սուտ չեն խոսում ու խոսքը արժեք ունի, ու այդ շատ շատ կարևոր է, որովհետեւ ես ցավով եմ ասում, բայց Հայաստանում ես նկատել եի, որ խոսքը էլ արժեք չունի, մարդիկ ասում են մի բան, անում են մի բան, կարան քեզ խոստանան ու դա երբեք չանեն, ու մի խոսքով այստեղ դեռևս այդպիսի բան չեմ նկատել, ու այդ ինձ շատ ուրախացնում է, ու նորից եմ ասում, այդ նրանից չի, որ մարդիկ սուրբ են այստեղ, այլ որեն, որ քո սուտը եթե բացահայտվի, դա հավերժ քո հետ է լինելու, ու այդ շատ լավ չի։ Ուրեմն սրանք էին իմ 15 առանձնահատկությունները, որոնք առանձնացրել էի ձեր համար, հուսամ ձեզ հետաքրքիր էր, նորից եթե հետաքրքիր է, անպայման բաժանորդագրվեք և հետևեք նոր տեսանյութերին, որոնք աշխատեմ ամեն շաբաթ տեղադրել, կհանդիպենք։